Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Անդրեսյան, իսկապես հսկայածավալ աշխատանք է կատարված և կատարվում, դա փաստ է։ Դուք ներկայացրեցիք դրա շատ փոքր հատվածը, որտեղ իսկապես մեծ ժամանակ է պետք։ Բայց մենք և ահանրությունը ավելի շատ պատրաստ ենք, ասենք, թերություններ մատնանշել, քննադատություններ հնչեցնել, որպեսզի դրանք նույնպես հաշվի առնեն հետագայում ավելի ճիշտ կազմակերպելու մեր աշխատանքները և դրանց ֆինանսավորումը։ Ես մի երկու հարց, եթե թույլ կտաք, հնչեցնեմ։ Տեսեք, մենք թանգարանների մասին խոսեցինք և նաև նշեցինք, որ և գիտենք, որ մեր ցանկալի ակտիվությունը դեռևս չի ապահովում։ Մենք շատ ենք ցանկանում, որ մեր թանգարաններին ծանոթանան, մեր հանրությունը հենց և նաև զբոսաշրջիկները շատ կարևոր է, որովհետև հիմա տեսեք, մեր պատմությունը անընդհատ կեղծում են մեր հարևան երկրներում, որոշակի այսպես կոչված, բայց մենք կարծես չունենք այն քաղաքականությունը, որ բարձրաձայնենք մեր իրավունքները, մեր պատմական իրողությունները, այն ինչ որ կա, օտար երկրներում շատ ավելի շատ են փաստում հայկական պետության պատմական գոհություն և առաքելությունը, քանի որ հնարավորությունները հավանաբար մեծ են, բայց տեսեք, մենք արդյոք մեր պատմության թանգարանը, որ հրապարակում է գտնում, բոլորն են այցելում, մենք արդյոք դիմել ենք զբոսաշրջության կոմիտեին, որ ընդգրկեք պարտադիր ներգնատուրիզմի բոլոր փաթեթներում, որպեսզի մեր քաղաքի պատմության մասին տեղյակ լինի, այսինքն զբոսաշրջիկը մտավ Հայաստանի Հանրապետություն, արդեն գիտի ինչ երկրի հետ գործ ունի մտնելով պատմության թանգարան, խնդրեի սա կարևոր է։ Երկրորդը, դուք, մենք հսկայական ակադեմիական քաղաք ենք կարծում, բայց այս ընթացքում ունենք ուսանողների կրճատում, որևէ մեկը չի կարող ասել այդ շատ ուսանողներ ճիշտ, թե քիչ ուսանող, այսինքն այդ թվի մասին մենք պետք է պատկերացում կազմենք համադրելի երկրների հետ տոկոսային հարաբերությամբ հասկանալու համար, օրինակ թե Վրաստանում կամ օրինակ թե Ղազախստանում ինչքան է կազմում տոկոսայինությամբ ուսանողների թիվը բնակության թվի հետ համեմատ, որ հասկանանք մեր 70 հազարը դա ճիշտ թիվ է, թե պետք է աշխատել, որպեսզի դա դառնա, բնականաբար շատ ուսանողը բոլոր երկրներին են համար են կարևոր բարձրագույն կրթությամբ, բայց ցավոք մենք նաև գիտենք, որ երկար տարիներ բարձրագույն կրթությունը դարձել էր շատ ձևական կրթություն, շատ դեղերում, շատ մասնավոր բուհերում, իսկապես ձևական կրթություններ դարել և շատերը այդ թիվը 100 հազարի հասել, շնորհիվ դրա, որ մարդիկ զուտ գրանցվելով որևէ մասնավոր բուհում կարող էին դասերին էլ նորմալ չհայցելել, բայց ստանալ վերջում բարձրագույն կրթության դիպլոմ, և դա էր այդ թվերի ուրճացված լինելը։ Հիմա մենք մոտենում ենք 70 000, ես ուզում եի հասկանալ, դուք ինչպես եք տեսնում այս թիվը, մենք պետք է աշխատենք, որպեսզի ավելանա, բայց թե որակ ապահովենք 70 000-ը շատ ավելի լավ է, բայց որակյալ 70 000 ուսանողներ ունենալ, այդ մասին խնդրեմ ձեր կարծիքն ասեք։ Եվ նշեցիք, որ 30 գիտնական, երիտասարդ գիտնական ունենք արտասահմանում, ինձ համար շատ կարևոր փաստ է սա, բայց մենք պետք է շատ պրոդուկտիվ աշխատենք այս 30 գիտնականի հետ այն իմաստով, որ այսօր գիտեք, բոլոր երկրները պայքարում են այդպիսի գիտնականների համար, որոնք իսկապես գիտնական են և լուրջ կրթություն են ստացել, և եթե մեր այդ 30 գիտնականները որևէ երկրում այդ կրթությունը ստանում են, հաստատ գրավիչ առաջարկներ են ստանալու տվյալ երկրի այլ երկրների կողմից, և այսօր աշխարհում այդպիսին է, հայտնի գիտնականներին, ճանաչված գիտնականներին տարբեր առաջարկներ են գալ, մենք կարող ենք ապահովել այդ 30 գիտնականի ներուժը Հայաստանի Հանրապետության համար, այսինքն չստացվի մենք կրթությունը տվել ենք, բայց դրա պատուգներից օգտվել են այլ երկրներ, այս խնդիրը։ Եվ վերջինը, կուզենայի հուշարձանների պահպանության հետ կապված, դուք նշեցիք, այո, մեզ գումարներ են հատկացվում և իսկապես, որ պետք է նպատակին օգտագործել, դուք ձեր խոսքում նշեցիք, կարծեմ, Հորսի և Օրբելյաների քարավանի, Հորսի պալատի մասին, Օրբելյաների քարավանատան, այստեղ նույն տարածքում եվս շատ ուշադրության արժանի շատ կարևոր մենք վանական համալիր ունենք, ցախած քարը և Շադիվանքը, խնդրեի այդտեղ նույնպես ձեր ուշադրությունը, ցախած քարը 7-րդ դարի կառույց է, վանական համալիր, հրաշալի ինքը պատմականորեն առնչվում է Սմբատաբերդի հետ, կան որոշակի պատմություններ, որ այս վանական համալիրը նաև կապ ունի Սմբատաբերդը, վտանգի պահին օգտվել են վանական համալիրի հետ, թունելային ինչ-որ հնարավորություն այդ ժամանակի,
Հա, եւ սա դեռևս բարձաբանված չի։ Չգիտեմ դա ուսումնասիրության խնդրի, որ ուսումնասիրության առարկա դառնա։ Այս հարցերը շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, հարցերի համար վերջից գամ, քանի որ կոնկրետ էր ձեր հարցը, շատիվանքի հետ կապված, հաջորդ տարի մենք շատիվանքը ունենք, ներառված 2025 թվականի բյուջեում, շատիվանք վանական համալիրի ամրակայում, մասնակի վերականգնում տարածքի բարեկարգում, 122 միլիոն դրամ է նախատեսված, և կարծում եմ, որ այստեղ աշխատանքները կիրականացնենք պլանավորվածի պես, մենք հիմնականում խնդիրներ ենք ունենում նախագծերի փուլում, համապատասխան որակյալ նախագծերը ստանալու, իհարկե մեծ ուշադրություն ենք դրան դարձնում, բայց շատիվանքը արդեն իսկ ցանկերում է, ունենք նաև Վայոց ձորի մարզից, ինչպես նշեցի, Չեսար Օրբելյանի ապարանքի ամրակայում նորոգում վերականգնում, Աղնջաձորում Օրբելյանների քարավանատան ամրակայում նորոգում վերականգնում եւ տարածքի բարեկարգում, Գնդեվազի Սուրբ Աստվածածին եկեղեցու ամրակայում նորոգում վերականգնում տարածքի բարեկարգում, ինչպես տեսնում եք, շարունակաբար հիմա ուղղակի Վայոց ձորն եմ նշում, բայց մյուս մարզերում էլ մեծ ծավալի աշխատանք կա եւ նշեցի ինձ մոտ կանդրադառնանք նաեւ ձեր նշած մյուս հուշարձանին։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցերին, թանգարանների այցելության անդրադառնալով, դուք ճիշտ եք, ես նշեցի, որ մենք մշակույթի զարգացման հիմնադրամ ենք այս տարի ձևավորել և թանգարանների միասնական մարկետինգ ենք պլանավորում, ընդ որում շատ կոնկրետ թիրախներ ենք ուզում ունենալ, ինչքանով է աճելու այցելուների թիվը թանգարաններում, ինչպես է բարձրանալու մեր թանգարանների տեսանելիությունը, եւ այստեղ իհարկե շատ աշխատանք ունենք անելու, բայց կարող եմ ասել, որ արդեն իսկ այդուղությամբ բավականին նաեւ քայլեր են արվում, նույն միասնական տոմսային համակարգը, որ մենք ձևավորել ենք, եւ դա հնարավորություն է տալիս, որպեսզի մարդը առցանց ծանոթանա մեր թանգարաններին եւ նաեւ գնի իրեն նախընտրած տոմսը, նախատեսել ենք նաև միասնական տոմս, օրինակ եթե մարդը գնում է Գյումրի և ուզում է միանգամից մեկ տոմս ձեռք բերել, որով կկարողանա այցելել 4 տարբեր թանգարաններ, որ տեղակայված են Գյումրիում, և այսպիսի հնարավորություններ նույնպես համակարգը տալիս է, և արդեն իսկ խոսել ենք մեր գործընկերների հետ, որպեսզի այս համակարգը փոխկապակցվի թե զբոսաշրջության համապատասխան պլատֆորմներին, որպեսզի զբոսաշրջիկներն էլ կարողանան միանգամից մուտք ունենալ, թե օրինակ Երևանի քաղաքապետարանի հետ նախնական խոսակցություններ ունենք, որ հանրային տրանսպորտի այդ միասնական պլատֆորմին էլ միանալու, և նույնիսկ գիտեք, տարբեր քաղաքներ կան, որ ունեն այսպես կոչված իրենց քաղաքի անունով քարտ, որը հնարավորություն է տալիս թե տրանսպորտից օգտվել, և թե նաև որոշակի մուտք ունենալ ինչ-որ մշակութային հաստատություններ, այսպիսի միասնական պրոդուկտների շուրջ միասին աշխատում ենք, որպեսզի ձեր ասած համատեղ էֆեկտը ստացվի, բայց պետք է բոլորիս ուրախացնեմ, պատմության թանգարանում այս տարի գիտեք ժամանակավոր ցուցադրություն բացեցինք Անահիտից Մարիամ Մայր Աստվածություն, որտեղ բրիտանական թանգարանից նաև Անահիտ Աստվածուհու ուրեմն արձանից պահպանման մասերն են ցուցադրվում, և պետք է ասեմ, որ փաստացի մեկ ամսվա արդյունքներով, որովհետև ցուցադրությունը բացվել է սեպտեմբերի 21-ի, և կարող եմ ասել, որ արդեն իսկ միայն այս ցուցադրությունից թանգարանի մուտքերը գերազանցել են 30 միլիոնը, և մենք ունենք մեծ թվով այցելություններ, ընդ որում հիշեցնեմ, որ երեխաների համար միջև 12 տարեկան անվճար է մուտքը, և մյուս սոցիալական խմբերի համար էլ բնականաբար իր քաղաքականությունն է գործում, այսինքն այցելուների թիվը շատ ավելի մեծ է, և սա ցույց է տալիս, որ այս տիպի համագործակցություններով մենք կարող ենք իսկապես մեր թանգարանները դարձնել շատ ավելի գրավիչ և այցելելու պարտադիր վայր մեր քաղաքացիներին և զբոսաշրջիկների համար։ Ուսանողների թվի կրճատման տեսանկյունից նայեք, մենք ամեն տարի մեր ավակ դպրոցները ավարտում են շուրջ 21,000-22,000 շրջանավարտներ, մենք բուհերում ընդունելություն են գրանցում միջև 14,000-ի կարգի, հիմա սա շատ է, թե սա քիչ է, սա կարծում եմ այն ցուցանիշն է, որը համադրելի է, ու գիտեք, որ մարդկային կապիտալի ինդեքսի տեսանկյունից մենք ունենք համադրելի ցուցանիշ տվյալ տարիքային խմբում բարձրագույն կրթություն ստացողների համամասնության մասով, ինչ վերաբերում է նրան ինչպիսին պետք է լինի քաղաքականությունը, ես ձեր հետ համաձայն եմ, որ պետք է ունենան գիտակցված ընտրություն, մասնագիտական կրթությունը միայն բուհը չի,
մենք ունենք քոլեջային մակարդակի կրթություն, որտեղ շատ կարևոր մասնագիտություններ կան ու մեր քաղաքականությունն է նաև, որ մենք խրախուսենք քոլեջների ընդունելությունը, եւ այս տարի մենք քոլեջներում բավականին լավ ընդունելություն ենք ունեցել, հատկապես պետության համար կարևոր արդյունաբերության, շինարարության, գյուղատնտեսության ոլորտներում նախորդ տարվանից շատ ավելի լավ, եւ սրա հիմքում նաեւ այն է, որ մենք այստեղ կրթաթոշակ ենք սահմանել ամսական 50,000 դրամի չափով, ու պետք է հիշեցնեմ, որ մենք անցյալ տարվանից քոլեջներում նաեւ տրանսպորտային ծառայությունների փոխհատուցման կարգ ենք դրել, որով նաեւ ուսանողների տրանսպորտային ծախսն ենք փոխհատուցում, ինչը նշանակում է, որ մակարդակում մեծացրել են կրթության հասանելիությունը, եւ մեծ թվով երեխաներ գնում են սովորելու հենց քոլեջներ, ինչը ես համարում եմ շատ լավ արդյունք։ Ինչ վերաբերում է բուհերին, ապա բուհերը պետք է մրցունակ լինեն միջազգային մակարդակով։ Չի կարող Գավառի պետական համալսարանը մրցել Գորիսի պետական համալսարանի հետ, դա լուրջ չի։ Ժամանակակից բարձրագույն կրթական համակարգը ինքը միջազգային հարթության մեջ կրթություն է։ Մեր կրթությունը պիտի մրցունակ լինի աշխարհի այլ երկրների կրթության համեմատ, եւ սա է նաեւ պատճառը, որ մեր կրթության զարգացման պետական ծրագրով մենք թիրախ ենք սահմանել, որ առնվազն 4 բուհ ունենանք միջազգային վարկանիշային 500 ամյակներ 500 յակներում, եւ սա ինչով է կարեւոր, որ այդպիսի կրթությունը մրցունակ է թե մեր ուսանողների համար, թե նաեւ օտարերկրյա ուսանողների համար, որտեւ կարծում ենք, որ մեր բուհերը պետք է կրթական ծառայության որպես թիրախ դիտարկեն նաեւ օտարերկրյա ուսանողներին։ Բժշկական կրթության մասով լուրջ հետաքրքրություն կա, բայց մենք վստահ ենք, որ ակադեմիական քաղաք ծրագրի իրականացմամբ այդ հետաքրքրությունը ընդլայնվելու է նաև այլ ոլորտների տեսանկյունից։ Ինչ վերաբերում է ուրեմն գիտնականներին եւ մեր երիտասարդ գիտնականների հետ աշխատանքին, ես հենց նոր օրինակ էի բերում, որ երիտասարդ գիտնականը մասնավորից վերադարձել է պետական գիտական ինստիտուտում աշխատանքի, և իրականում այդ դեպքերը բազմաթիվ են։ Այն, որ գիտության ոլորտում մեր ֆինանսավորումը միջազգայինորեն մրցունակ է, ցույց է տալիս այն, որ ոչ միայն հայազգի գիտնականներն են մեր հետ համագործակցում, մենք այս պահին ունենք 20-ից ավել երկրներից հեղինակավոր գիտնականներ, որոնք աշխատում են կամ գալով մեր երկիր եւ տեղափոխվելով այստեղ, կամ հեռավար, այսինքն տարվա մեջ որոշ ժամանակ այստեղ անցկացնելով, մնացած ժամանակը հեռավար մեր տեղի գիտնականների հետ, եւ գիտեք, ժամանակակից կյանքի առանձնահատկությունն այն է, որ դու կարող ես քո ուզած գործունեությամբ զբաղվել այն վայրից, որտեղ ուզում ես, եւ ձեր աստվածի պատասխանը պետք է լինի, որ մենք Հայաստանը պետք է դարձնենք ապրելու համար նախընտրելի միջավայր բոլորի համար, որպեսզի մարդիկ իրենք հենց նախընտրեն այստեղ ապրելը եւ գտնեն, որ դա իրենց իրացման լավագույն պայմաններն են ձեռում, ու ես վստահ եմ, որ այս քայլերը, որ ձեռնարկում ենք, հենց այդ ուղղությամբ քայլեր են։ Շնորհակալություն։ Համեցեք։ Շնորհակալություն։ Միքին Անդրեսյան, տեսեք, շատ լավ բան ասացիք, շատ ուրախալյուր հաղորդեցիք, որ մեկ ամսում 30 միլիոնի մուտքեր են ապահովել պատմության թանգարան։ Սա լուրջ ցուցանիշ է, բայց նաև կարևոր բան նշեցիք, որ Անահիտ Աստվածու հետ կապված էր այս ամեն ինչը։ Հենց իմ ասածը դա էր, որ մենք կարողանանք հետաքրքրություն առաջացնել այսպիսի ակցիաներով։ Մենք հաճախ որևէ երկրում ենք լինում եւ ասում են, օրինակ, թե Միքելանջելոյի էսիշ նկարն են ցուցադրելու էսիշ թանգարանում, չէ՞, դա մեզ լրացուցիչ դիսկատեր, որ անպայման լինենք, ասենք, տեսեք, պատմության թանգարանը ես ուզել եմ դառնալ նշանային, ասենք մենք ոնց որ գնանք Ֆլորենցիա, չգնանք Ուֆիցի պատկերասրահ, այսինքն նույնը փոխանցենք զբոսաշրջիկներ, որ Հայաստան գալ պետք է սկսել պատմության թանգարանից, որտեղ Հայաստանը պատմական իրողություններ ունի, որոնք աշխարհին են հետաքրքիր, այսինքն մենք արդեն տրամադրենք զբոսաշրջիկի, որ ինքը իմանա ում ինչ երկրի հետ գործ ունի։ Այս իմաստով այս սա կուզենայի ասել, եւ անընդհատ ցուցադրել է պատկերասրահի նյութերը, ներկայացնել հասարակությանը, ցույց տալ հեռուստատեսությամբ, շատ կարեւոր է, շատ, որ հետաքրքիր լինի, եւ ասենք պատմությունները ցուցադրվեն, որ մենք ցանկանանք գնալ տեսնել այդ պատմությունը թանգարանում հետաքրքիր։ Այս իմաստով էի ասում, եւ շնորհակալ եմ, որ դուք կարծես ինձ օգնեցիք այս իմաստով, շնորհակալ եմ, որ ես Շադ Իվանքի 122 միլիոն եւ այլ նշեցիք ֆինանսավորումներ կան, հրաշալի են դրանք բոլորը, եւ վերջի հարցն եմ խնդրում պատասխանեք, անընդհատ այս դասագրքերի հետ կապված խնդիրները բարձրացան մենամարության մեջ, եւ ընդհանրապես մի երկու օր առաջ
ինձ նորից նշեցին, որ կա դպրոց դեր, չեմ ուզում անուններ տալ, որովհետև պետք ես ինքս չեմ ճշտել դեր, որ իրենք դասապատրաստումը դպրոցում են իրականացնում, բայց դասագրքերը չեն տալի, որ ասենք դպրոցականները իրենց հետ տանեն, նաև շարունակեն տանը, հիմնավորելով, որ դասապատրաստում միայն պետք է դպրոցում անցկացնեն։ Չգիտեմ այդ մեթոդի ճշտությունը ինչքանով է ճիշտ մեթոդ, ցանկանայի սա մեզ, եթե կարելի, պարզաբանենք, շնորհակալ եմ։ Եվ չեն կարող հիմիկվանից սկսել այդ դասագրքերի տպագրությունը, որ որևէ խնդիր չունենան, շնորհակալ եմ։ Պարոն Բագրատյան, սովորաբար մեզ հակառակից են բողոքում, որ չափից դուրս շատ տնայիններ են տրվում և ընտանիքներում անընդհատ պետք է որոշակի աջակցություն ցուցաբերվի երեխաների դասապատրաստմանը, եթե փաստորեն կան դպրոցներ, որտեղ հակառակն են անում, ինձ թվում է մենք ունենք լավ հնարավորություն այդ երկու, և դրանից էլ են բողոքում, ունենք լավ հնարավորություն այդ երկու մեթոդները համադրել և հասկանալ օպտիմալ տարբերակը։ Իրականում ժամանակակից դասավանդման և կրթական չափորոշ չի տրամաբանությունը այն է, որ երեխան իր հիմնական ժամանակը ծախսի ոչ թե դասը սերտելու վրա, այլ դասի ընթացքում ստացած ինֆորմացիան դասի ընթացքում էլ յուրացնի և հետագա իր ժամանակը օգտագործի այդ գիտելիքի կիրառության շուրջ, օրինակ որևէ նախագծային աշխատանք իրականացնի, և եթե սովորել է ֆիզիկայի որևէ կանոն, օրինաչափություն, կարողանա օրինակ ինչ-որ փորձ իրականացնել, տեսնել դա ոնց է աշխատում, կամ լրացուցիչ ինֆորմացիա հանել, աշխատանք հանել, որը իրեն զարգացնում է բնականաբար։ Այդ իմաստով կարծում ասում եմ, որ դասապատրաստման տրամաբանություն դեպի դպրոց տեղափոխելը սխալ տրամաբանություն չի, և մենք պետք է այդտեղ հասկանանք ճիշտ հավասարակշռությունը որն է։ Բայց դասագրքերի տպագրության գործընթացը մենք այս տարի էլ որևէ ուշացում չունեցանք, սեպտեմբերի հենց սկզբից բոլոր դասագրքերը, որ պետք է տպագրվեին, տպագրված էին և դպրոցներին բաժանված էին, այս տարի ասեցի ավելի հանդարտ ռեժիմով դա կանենք, որովհետև մրցույթները դասագրքերի հայտարարվել են դեռևս ամռանը, փետրվարին մենք բացելու ենք արդեն մրցութային հայտերը, և բնականոն ընթացքով գարնանը կփորձակնենք, և մոտապես 3-4 ամիս կունենանք տպագրության համար, ինչը լիովին բավարար է, և կարծում եմ նման խնդիրներ այլևս չեն ունենա։